երիտասարդ կնոջ հանդեպ սեփական ամուսնու կողմից մահվան ելքով կատարված պատահարը։ Չխախտելով նախաքննության որևէ կանոն եւ օրենք, ես պարզապես ուզում եմ ընտանեկան բռնության ծագող արմատներին անդրադառնալ, այս անգամ բացառապես երիտասարդ կանանց, ովքեր որ 20 պլյուս տարիքում սիրահարված են, սիրուն գերի ամուսնացել են, ապրում են որևէ մարդու մոտ, ով արդեն բռնարարի իր կերպարը ցույց է տվել, ինչպես նրանց ճանաչել։ Եթե շատերը, շատ ընտանիքներում, հատկապես այստեղ եմ հրավիրում տղաների մայրիկներին, իրենց տղաներին սովորեցնում են եւ փափուկ բարձ դնում նրանց գլխի տակ, նաեւ այնպես հորդորում, որ գիտես տղաս, դա խստության, դա կնոջը դաստիարակելու որևէ մեթոդ է, երբ ծեծում ես, նա պետք է գնա սենյակի խորը անկյունը, ուրեմն դա է կնոջ իրական կերպարը, իսկ երբ ծեծում ես, նա գնում է դեպի դուռը, ուրեմն ձեր հարաբերությունները չեն ստացվի, բավ է։ Դադարեք դաստիարակության այս արատավոր երևույթը տարածել, որովհետև հենց ձեր տղաները հայտնվելու են ճաղերի ետևում, դառնալու են դժբախտ ճակատագրերի տերեր, իսկ ողբերգությունը ձեր ընտանիքի վերնագիրն է լինելու։